հայ ինքնությունը, դա ինչ է։ Մենք ես չէ որ պետք է բացատրեմ, հա։ Սա իհարկե շատ բարդ հարց է, որովհետև միանշանակ պատասխան այն չունի։ Այս լեռնաշխարհում ապրել ենք, փորձել ենք ապացուցենք մի բան, որ բնությունը եւ Աստծո տվածը պետք է հավասարացնել, վերել են որ ասի նարեկացու, հա, գաղափարով, որը որ նարեկացին 10-րդ դարում ամփոփեց, հա, հենց մեր ինքնությունը հենց այդտեղ է գրած, մեր ինքնությունը ինչի համար ենք։ Ամեն ինչ ինքնության մաս է, ցանկացած երևույթ, որը շրջապատում է մեզ, որտեղ ցանկացած բան մշակույթ է, ցանկացած երևույթ մշակույթ է մեր կյանքում։ Մենք փորձում ենք այդ մաքրությունը պահենք, եկեք էսի առանձնացնենք մերը, բայց մերը ասելով պետք է հասկանանք որն է, էլի մերը։ Այդ ռաբիզությունը մերը չի, դավայ, էսի մերը չի, դավայ, ու մենք մերը պահենք։ Այդ ժամանակ մաքուր մշակույթի արվեստի մասին կարանք խոսանք։ Եթե ինքնությունը մենք կերտում ենք միայն այսօրվա տեսանկյունից, դա որևէ արժեք չի կարող ունենալ, որտեղ կտրված է իր արմատներից։ Մեր ինքնությունը, մեր պատմությունն է, մեր մշակույթը, որը մենք պետք է յուրացնենք, սովորենք, ներկայումս այն կիրառենք, ապագա սերունդներին փոխանցելու նպատակով։ Ադրբեջանական ոտնձգությունները մեր մշակութային արժեքների հանդեպ առաջնահերթորեն ուղղված է հայկական լսարանին, մեր ազգին եւ մեր ինքնությանը։ Եվ դրանց տեղեկատվական դրսևորումները, փաթեթավորումները, այո, նպատակ ունեն խեղել, հարվածի տակ դնել հայկական ինքնությունը, որոշ չափով փոխել ընկալումներ այնքանով, որքանով կարող են, որ դրանք իրականում հայկական չէին, պատմական կեղծ փաստերով ներկայացնել այլ իրականություն եւ հայկական լսարանում ընկալումներ փոխել, բայց մյուս կողմից նաեւ մեզ մոտ անօգնականության զգացողություն առաջացնելու համար, մեզ մոտ թույլ կողմ լինելու զգացողություն առաջացնելու համար, որը ինքնին շատ լուրջ վտանգ է մեր ինքնության համար։ Այսինքն խոշոր առումով նրանց գլխավոր թիրախը հայկական ինքնության ամրությունն է, որովհետև հայկական ինքնության գլխավոր հենասյուներից մեկը մեր պատմական ու մշակութային ինքնությունն է։ Ձեր կարծիքով Հակոբ Ավանքի վերականգնման ծրագիրը ինչքանով է կարևոր եւ ինչի է կարևոր հենց հիմա դրանով զբաղվել։ Մենք կարևորում ենք, որպես կազմակերպություն, մենք կարևորում ենք մեր ամեն մի հուշարձանի վերականգնումը։ Նկատի ունենալով, որ Հայաստանի Հանրապետությունից եւ Արցախի Հանրապետությունից դուրս գտնվող տարածքներում վտանգված հուշարձանները մենք հնարավորություն չունենք վերականգնելու եւ միայն թղթի վրա բրգելու հնարավորություն ունենք, դրա համար մեզ համար ամեն մի հուշարձան, որը գտնվում է Հայաստանի Հանրապետությունում եւ Արցախի Հանրապետությունում, կարեւոր է վերականգնելը։ Սակայն անշուշտ հնարավորությունները չեն հերիքում մեր բոլոր հուշարձանների վերականգնման։ Հետևաբար մենք պարտավոր ենք ընդրողապար առաջ շարժվել։ Հակոբ Ավանքը ընտրվել է տարբեր ազդակներ նկատի ունենալով պատմական կարևորությունը, քաղաքական կարևորությունը, մշակութային կարևորությունը, ճարտարապետական կարևորությունը, հաղորդակցման ուղիների հարմարությունը, հետագա Արցախի Հանրապետության տնտեսական զարգացման մեջ ներդրում ունենալու հնարավորությունը, Կոլադակ գյուղի բնակչության ավելի բարեկեցիկ կյանք ունենալու հնարավորությունը եւ այս ամբողջ ազդակների միավորումով ընտրվել է Հակոբ Ավանքը։ Պատմական վանքերի վերանորոգումը դա սրբազան առաքելություն է։ Դա նորի կառուցում չի։ Հայ ժողովուրդը եւ Արցախի բնակչությունը
պատրաստ են մտածել նաև մշակութային արժեքների մասին, պատրաստ են ապացուցել, որ Արցախը եղել է հայկական հազարամյակներ շարունակ, եղել է քրիստոնեական դարեր շարունակ եւ լինելու է այդպիսին։ Ու Հակոբ Հավանքը դառնալու է այս պայքարի նոր խորհրդանիշներից մեկը։ Մեր Արցախյան վերջին պատերազմին բազմաթիվ զոհերի, հայրենիքից մեծ մասի կորստյան, մշակութային հոգևոր արժեքների բազմահազար կորուստներն ունենալով մենք այսօր կանգնած ենք մի իրականության առջև, որով պարտավոր ենք պարզապես վերսկսելու մեր վերականգնումի առաքելությունը։ Մի խումբ նվիրյալ երիտասարդ հայրենիների նախաձեռնությամբ ստեղծվել է Re-Armenia հարթակը, որը բազմաթիվ ծրագրերին զուգահեռ այսօր կենտրոնացած է մեր ինքնությունը կրող եւ մեր ինքնությունը արտահայտող Հակոբ Հավանքի վերականգնմանը։ Այն 5-ից 7-րդ դարերի կաթողիկոսանիստ եղած սրբավայրերից մեկն է։ Շատ կարևոր նշանակություն ունի Հակոբ Հավանքի վերականգնումը, որովհետև այն խոսելու է, հավիտենապես խոսելու է մեր ինքնության մասին։ Արցախ աշխարհի եւ ընդհանրապես մեր կյանքում մեր մշակութային հոգևոր ժառանգությանը տեր լինելու մասին։ Մի քանի նախաձեռնությունների մասին կարաս պատմես, որ մարդիկ հասկանան ինչ խնդիրների շուրջ հիմա կան պրոյեկտներ, որ միգուցե կարողանան կամ ուրիշ խնդիրներ առաջարկեն։ Նախ այդ շատ կարևոր է, որ այս եղած համագործակցություններով ոչ մի դեպքում պետք չի սահմանափակվել։ Միտքը հետևյալն է, որ ցանկացած խնդրեմ, փոքր խնդրեմ, խոշոր խնդրեմ ասենք, որը լուծման կարիք ունի, Հայաստանի զարգացման համար պետք է այդ խնդիրը լուծել, ինքը կարա Re-Armenia հարթակում ներկայանա, այդ խնդրով անհանգստացած մարդկանց համախմբի ու այդ խնդրը լուծի։ Բայց այս պահի դրությամբ այս մշակութային ուրեմն պրոյեկտներ կան, մեկը օրինակ Armenia Everywhere պրոյեկտն է, որը որ հայկական մշակույթը Google Arts and Culture-ում ներկայացնելու խնդիր է լուծում։ Վիրտուալ ցուցահանդեսներ է Google Arts and Culture-ում կազմակերպում, օրինակ Սարյանի տուն-թանգարանի հետ համագործակցելով, օրինակ Փարաջանովի տուն-թանգարանի հետ համագործակցելով իրանց գործերը Լուվրի ու մնացած թանգարանների կողքը Google Arts and Culture-ում դրածալնելու, հա, այս պրոյեկտի շնորհիվ։ Մյուսը օրինակ Հակոբ Հավանքի պրոյեկտը, ինքը մեգա կարևորության պրոյեկտ է, այսինքն այդ վանքի ուրեմն վերականգնումով համ մեր մշակութային պատերազմի մեջ մի հատ լուրջ ճակատամարտ ենք հաղթածելնելու, համ հոգևոր տեսանկյունից մի հատ լուրջ քայլ ենք առաջ գծածելնելու 7-րդ դարի վանական համալիրը նորից սկսելու է գործել ու ինքը հոգևոր կենտրոնալնելու այնտեղ մի քանի գյուղերի համար, համ տնտեսական տեսանկյունից ենք հարց լուծելու, որտեվ այդ Քոլատակ գյուղը մի հատ չքնաղ բնությունով գյուղ է, խիտ անտառներ, ջրվեժ, գետ, բան, ու մի բլուրի վրա Հակոբ Հավանքն է, մյուսի վրա Կաչաղակաբերդն է, մի քիչ ենկոմ Կոշիկ անապատն է, որտեղ ճգնավորներ են, ասենք, դարերով գնացել, մնացել, ու այդ տարածքը, այս Հակոբ Հավանքի ակտիվության շնորհիվ մի հատ նոր տուրիստական ուղղություն է դառնալու, հա, օրինակ ինքը այդպես մեգա կարևորության պրոյեկտ է։ Հետո շատ կարևոր է, որ մենք բան անենք, այս վիճակում դաժե մեր ինքնության պահպանման մասին կարողանանք մտածենք, այսինքն մենք ինչքան էլ վատ վիճակում լինենք, Մասլոուի պիրամիդայի ներքևները չենք հայտնվում, էլի, որովհետև 4500 տարվա մշակույթի ու ասենք քաղաքակրթության պատմություն ունենք, էլի, դա էլ իր հերթին է խոսում։ Իսկ ընդհանուր բնակչությունը ինչքան է այստեղ։ Ընդհանուր բնակչությունը մինչև պատերազմը 258 հոգի են եղել, պատերազմից հետո վերաբնակիչներ են եկել, սպայական կազմից են մարդիկ եկել, այստեղ մեր գյուղի բարերար համագյուղացի Հայկ Մաղաքելյանի նախաձեռնությամբ 22 տուն է կառուցվել, որից մի մասը շարունակվել է պետության կողմից այդ շինարարական աշխատանքները 12 ընտանիք, 53 հոգի վերաբնակիչ են, տեղահանված համայնքներից են, մնացածը էլի ծառայողներ են իրաց ընտանիքով, այստեղ գյուղում են բնակվում։ Իսկ պատերազմից հետո 325 հոգի են այս պարագայում։ Իսկ կյանքը պատերազմից հետո ոնց է փոխվել։ Նորմալ գյուղից մարդ չի գնացել դրսի պետություններ, չեն արձակել, նույն ձև մնացել է, ուղղակի վերաբնակիչներ են եկել այդ սպայակազմը։ Ու տենց աշխատանքի առումով կա աշխատանք։
Աշխատանքը հիմնական աշխատանք չկա, պետական ասենք այդ աշխատատեղերն է, դպրոցն է, համայնքն է, ակումբն է։ Իսկ այս Հակոբ Հավանքի պրոյեկտը, որը Արմենիա արտակով պետք է լինի, ինքը գյուղի համար ինչ նշանակություն կարող ունենա։ Գյուղի համար մեծ նշանակություն ունենալու ընդհանուր շարժն աշխատանալու։ Բացի վանքի վերականգնումից ինչ որ ուրիշ նախագծեր պլանավորվում է, արվի որ այդ շարժը շատանա, туриզմը ուժեղանա։ Հա, դրա համար Սրբազանը, որ եկել է, Սրբազանը սենց մի հատ ծրագիր է նախատեսել, ասել է, որ ուզում եք ճամբար բացենք, 500-600 հոգանոց ճամբար։ Հա։ Որպեսզի ճամբարային հավաքներ որ լինի, ստեղ լինի, հետո օգտավորների համար են տեղամաս ուզում։ Ինչ-որ միասնություն սարքեն օգտավորների համար, որպեսզի մարդիկ որ կան կարողանան տեղ լինի մնալու։ Պատմական աղբյուրների Հակոբ Հավանքը կամ Մեծառանց վանքը կառուցվել է 7-ից 13-րդ դարերում։ Կոնկրետ տարեթիվը չկա, բայց 853 թվականից արդեն պատմության մեջ նշվում է որպես հոգևոր կենտրոն։ Մեծ նշանակություն ունի, որովհետև այս պատմական վանքը ունի նաև 2 եկեղեցի եւ 2 գավիթ։ Իսկ գավիթները հիմնականում 10-րդ դարից սկսած գավիթները կառուցվել է ըստ պատմական աղբյուրների արդեն 10-րդ դարից եկեղեցին կար եւ գործում էր։ Մեծ առանց է կոչվում, որովհետեւ մեծ առանց, մեծ մարդկանց արք վանք է, ինչու որովհետեւ այստեղ ամփոփված է 3 կաթողիկոսների մարմինը, ուրեմն Արիստակես, Սիմեոն եւ Հովանես կաթողիկոսների։ Ժամանակին նաև եղել է աթորանիստ կաթողիկոսարան։ Եվ գործել է 17-18-րդ դարերում նորից են վերականգնել, վերանորոգել եկեղեցին։ Մինչև որ մինչև երբ է գործել։ Մինչև 19-րդ դարի վերջը, արդեն 20-ականներին այս եկեղեցին չէր գործում։ Սովետական միության ժամանակ արդեն չէր գործում։ Եվ տեսեք ժամանակի ընթացքում եւ քանդվել է եւ քանդել են խորթային տարիներին եւ այսօր այսպիսի տեսք ունի եկեղեցին վանքը, բայց հուսով եմ որ շուտով կվերականգնվի այս պատմական հոգեվոր արժեքը։ Աստծոց հեռացել ենք եւ գնացել ենք ուրիշ ճանապարհով հոգեվորը թողած, մենք արդեն գնացել ենք անիրյա մամոնայի հետևից, շահի հետևից։ Մենք պիտի նորից վերադառնանք մեր ակունքներին, մեր հոգևոր ակունքներին եւ Աստծո օրհնությամբ ապրենք։ Աստված սեր է եւ այդ սերը մենք նորից պիտի վերականգնենք։ Ինչքանով է կարևոր այն հուշարձանները, որ գտնվում են մեր տարածքներում, վերանորոգել, վերականգնել, երբ որ իրանք ավերակների տեսակում են կամ էլ որ ինչ որ ոչ վերականգնած տեսակում են։ Իհարկե շատ կարևոր է ժառանգության վերականգնումը, ամրակայումը եւ դա հենց պահպանության ծրագրերի մի մասն է։ Երբ մենք ասում ենք ժառանգության պահպանություն, պահպանությունը միայն քարացած տերմինը չէ, որ նշանակում է կամ մենք ենթադրում ենք այն պահպանել։ Պահպանությունը իր մեջ ներառում է նաեւ ժառանգության վերականգնումը, ամրակայումը եւ հանրահռչակումը։ Եվ այս պարագայում հատկապես կարևոր է, հատկապես այսօր հայկական մշակութային արժեքների շուրջ այսպիսի իրավիճակի պայմաններում շատ կարևոր է պահպանել եւ հանրահռչակել այն արժեքները, որոնք գոնե մեր տիրապետության տակ են, մեր վերահսկողության տարածքներում են եւ մեր ինքնությունն են ի վերջո։ Բայց պահպանությունը ամրակայման եւ վերականգնման հետ կապված
ունի շատ նրբություններ, որը պահանջում է մասնագիտական լուրջ ջանքեր, որովհետև եթե վնասվի ժառանգության իսկության փաստը վերականգնման քողի տակ, այս պարագայում մենք ցանկանալով այն պահպանել լուրջ վնաս կհասցնենք։ Ժառանգությունը ունի շատ կարևոր երկու կոմպոնենտ, մեկը իսկությունն է եւ մյուսը ամբողջականությունը։ Անկախ նրանից այդ ժառանգությունը ինչ վիճակում է գտնվում, շատ կարևոր է պահպանել այս երկու սկզբունքները, որովհետև ժառանգությունը արժեքավոր է, եթե այն իսկը իրենով է, հենց ինքն է, ինչպես որ կա, եւ վերականգնումը պետք է ձգտի անպայմանորեն պահպանելու ժառանգության բնականությունը, այն սկզբունքը, որով այն եղել է։ Եվ այս պարագայում նաև շատ կարևոր է այն մարդկանց դերը, ովքեր ցանկանում են այդ ժառանգությունը պահպանել։ Արևմուտքը մի հետաքրքիր տերմին ունի, նշում է heritage community, ժառանգության համայնք, եւ այս պարագայում ժառանգության մի մաս են համարվում նաև այն մարդիկ, ովքեր ցանկանում են այն պահպանել կամ այդ ժառանգության մեջ որոշակի իմաստ են տեսնում։ Եվ այս պարագայում ժառանգության գլխավոր գործառույթը եւ հիմնական դերակատարը համարվում են հենց մարդիկ, որովհետև ժառանգությունը անցյալից եկած արժեքների խումբ է, որը ներկայում է մեզ պետք ապագա սերունդների համար։ Եվ փաստորեն այն մարդիկ, ովքեր ներկայում հետաքրքրված են այդ ժառանգության ճակատագրով, դրանք այն մարդիկ են, ովքեր օգնելու են այդ ժառանգությանը ապահովելու իր հիմնական գործառույթը, այսինքն ապագա սերունդներին փոխանցման գործառույթը, որը այս պարագայում շատ կարևոր է։ Աշոտ Հակոբյան, հայկական ճարտարապետություն ուսումնասիրող հիմնադրամի փոխտնօրեն, ճարտարապետ։ Բարև Աշոտ ջան։ Առաջի հարցը, որ ուզում եմ տամ, այնց ճարտարապետական տեսանկյունից լավ վերանորոգումը վատ վերանորոգումից ինչով է տարբերվում։ Վերականգնման որակների մի քանի շերտերի խնդիր կա։ Մեկ որակը, մեկ հավատարիմ մնալ վերականգնման սկզբունքներին։ Ամենավատ տարբերակը քանդել տեղում նորը կառուցել, որ նման բաների ենք առնչվում, ինքը վատ տարբերակներից ամենավատթարագույնն է։ Կամ խեղաթյուրումը, կամ ոչ լիարժեք վերականգնում սխալներով, գիտական սխալներով, կամ անպարտաճանաչությամբ, տարբեր տիպի բաներ կան, բայց լավագույն որականգնումը դա հավատարիմ մնալով որականգնման սկզբունքներին, այսինքն հնարավորին չափ վերականգնել իր նախնական տեսքով։ Վերականգնման նպատակը դա է, հուշարձանի ամբողջացում իր նախնական տեսքով, հաշվի առնելով իր բոլոր պատմական փուլերը, իր ամբողջացումն է, իր սկզբնական տեսքին համաձայն, իսկ վերականգնման ժամանակ նաև հաշվի առնելով հուշարձանի վթարային վիճակը, որոշ միջամտություններ արվում, ամրացումներ արվում, փորձում ենք մաքսիմում հավատարիմ մնալ շինանյութին, իր մոտ քարը գտնել, քարանքի, կրասը վաղին, կրաշաղախի բաղադրությունը, կղմինդրը, եթե կղմինդրա ծածկան, նույն կղմինդրա ծածկով անելը, այսինքն այս բոլոր խնդիրները մաքսիմում հավատարիմ մնալով իր նախնական ճարտարապետությանը, ոչ թե այսօրվա ժամանակակից մեր չափանիշներին։ Շատ կարևոր է պահպանել ժառանգության ամբողջականությունը, այսինքն վերականգնումը չպետք է խաթարի որևիցե դետալ, որևիցե կցամաս նույնիսկ, որը առնչվում է այդ ժառանգության հետ։ Այսօր միջազգային հանրությունը ընդունում է ժառանգության լայն հայեցակարգը։ Դա իր մեջ ներառում է ոչ միայն տվյալ նյութական արժեքը, ենթադրենք ինչ-որ եկեղեցի, այլ նյութական արժեքը իր ոչ նյութական ժառանգության հետ, այսինքն այն պատմությունների, այն գաղափարների, պատկերացումների հետ, որը կապված է այդ արժեքի հետ։ Այսինքն, երբ որ մենք խոսում ենք Հակոբավանքի մասին, նաև պետք է հասկանանք, որ խոսում ենք Հակոբավանքի հետ կապված պատմությունների, հա, Այո, իհարկե, երբ մենք որոշում ենք պահպանել Հակոբավանքը կամ այդպես ենք արտահայտվում եւ որոշակի ջանքեր ենք գործադրում այդ ուղղությամբ, մենք պետք է հասկանանք, որ ժառանգության պահպանությունը, Հակոբավանքի պահպանությունը չի ներառում սոսկ վերականգնումը, հա, կամ եթե նույնիսկ պահպանվի իսկության եւ ամբողջականության փաստը։ Ժառանգության վերականգնում նշանակում է այն
գիտելիքի, հմտությունների եւ ծիսական ողջ պատկերացումների դաշտի վերարժևորում հասարակության շրջանում, որը կրում է Հակոբ Հավանքը, հա, կլինի դա քրիստոնեական հոգեվոր արժեքներ, կամ կլինեն դա այդ արժեքը արժևորող հասարակության որոշակի պատկերացումներ, որոշակի պատմություններ, հիշողություններ, այսինքն վերականգնել ոչ միայն նյութական արժեքը, այլ այն ողջ ոչ նյութականը, որը շատ ավելի հզոր ազդակ է տալիս այդ ժառանգությանը, որպեսզի այն ամբողջական դառնա, որտեղ ժառանգությունը ամբողջական է, եթե նյութական, ոչ նյութական եւ նաեւ մարդու գործոնը այդ ժառանգության հետ սինթեզվում են։ Եթե մենք ուշադրություն դարձնենք միայն նյութական տարրերի ճշգրիտ պահպանության վրա, մենք չենք կարող ասել, որ այդ ժառանգությանը տվեցինք կենսունակություն։ Իսկ ժառանգությունը ստանում է կենսունակություն, եթե այն գտնվում է այն հասարակության տիրույթում, որը այն արժևորում է։ Եվ այս պարագայում այդքան էլ կարևոր չի բուն արժեքի ճակերտավոր արժեքայնության չափը, հա? Շատ կարևոր է մեր վերաբերմունքը դեպի այդ արժեքը։ Եթե մենք սիրում ենք, եթե մենք սպասում ենք այդ արժեքին, եթե մենք այն պահպանում ենք, եթե մենք այն հիշում ենք, նշանակում է այն կենսունակ է եւ մեր ինքնության մի մասն է։ Կոնկրետ օրինակ վերցնենք Հակոբ Հավանքը, որը այս տարի հրճակեցրել են, որ վերականգնելու են եւ հիմա ոնց որ դրամահավաք է գնում, ինչքանով է կարեւոր հենց վերականգնելը, թե ինքը այն տեսքով, որ ինքը կա հիմա, կարա տենց էլ շարունակի։ Դա շատ հավատացեք ցավոտ վեճերի այսպես խնդիր է, որտեղ նախ մեզանում կա մեկ բացասական կողմ, շատ հաճախ վերականգնում են առանց պեղել։ Հնագիտական մասը եւ պատմաճարտարապետականը չի կարելի, որտեղ հուշարձանը հավատացեք, պեղելուց ինքը կեսը դուրս կգա հենց այդ հողի տակից։ Երկրորդը աշխարհում կա վեճ, հուշարձանը թողնել այնպես, ինչպես ինքը հասել է մեր օրերը, թե իրեն այսպես վերականգնել իր բերել իր նախնական տեսքի, մեծ վեճեր կան, գիտեք, մասնագետների միջև եւ այլն, եւ վերջիվերջո դրանք գալի հասնում են ճաշակի խնդրի։ Օրինակ, եթե ինձ հարցնեք իմ դիրքորոշումը, ես գտնում եմ, որ ինչ որ հուշարձանների պարագայում, այո, պետք է նրանց հաղորդել իրենց այն ամբողջական տեսք, ինչ որ հուշարձանի պարագայում թողնել այնպես, ինչպես ինքը այսպես կա, էլի, եւ այդտեղ կա նաեւ մի թերություն վերականգնման վարպետությունն էլ։ Ցավոք սրտի հիմա այս տենդերների եւ այլնի այս ինչ որ հակակոռուպցիոն խաղերը, հա, ցույց տալու բանի, գիտեք, վերացրեցին այն մասնագիտացված հիմնարկները, որոնք պիտի վերականգնեն, եւ գալիս են շինարարական կազմակերպություններ, որոնք բացարձակապես գաղափար չունեն, սկսում են այդ հուշարձանները վերականգնել եւ այլն այլանդակում, մյուս կողմից էլ տեղական ժողովուրդը մատուրներ բաներ, հələ գնա ասա ժողովուրդ ջան, չի կարելի, ախր սենց չի կարելի վերականգնել, նախագիծ պետքա լինի, հսկողություն եւ այլն, սարսափ է թշնամու, այսպես ոնց թե մենք լավ բան ենք անում, եկեղեցին կամ մատուրը վերականգնում ենք, դուք եկել ինձ բացատրում ես, որ դա չի կարելի։ Հասկանում եք, այդ ամբողջ խառնաշփոթը էլ այստեղ ուղղակի պետքա պինդ հասկացող ձեռք եւ այդ միջոցների պետությունը ծախսում է միջով։ Այդ չհավատակ, որ կասեն, վայ, այդ փողերը ուտում են, այդպես չի։ Պետությունը իսկապես ներդնում է լուրջ գումարներ, հա, հիմա մի մասը բնականաբար ես այդպես չէի ծախսի, մի մասը այդպես կծախսեի, բայց մեր պետությունը իսկապես իր հնարավորությունը այսպես բան է անում, այդ ամեն ինչը խելքի բերելու համար, բայց դա անհնար է, հավատացեք, եթե չկա ճիշտ կառավարում, եթե չկա ճիշտ այսպես մոտեցում խնդիրներին եւ այո, եթե կա զոհաբերության խնդիր, ճիշտ զոհաբերելու այսպես բան, էլի, մշակված քաղաքականություն։ Արցախի կառավարությունը եւ բազմաթիվ մասնավոր կազմակերպություններ միացել են Հակոբ Հավանքի վերածննդի նախագծին, որ այսօր դրված է Ռիարմենիա հարթակում եւ մարդիկ կարող են նույնպես միանալ։ Կարող եք պատմել ինչի մասին է այս նախագիծը եւ ինչու է Արցախի կառավարությունը հետաքրքիր դրանում մասնակցել։ Այս նախագիծը Հակոբ Հավանքի պատմական համալիրի ու
մշակութային քրիստոնեական համալիրի վերականգնմանն է առնչվում եւ հաշվի առնելով Հակոբ Հավանքի բացառիկությունը Արցախում եւ հարստությունը իր քրիստոնեական պատմական անցյալով կարծում եմ մեզ համար շատ էական է հատկապես պատերազմից հետո նմանատիպ ծրագրեր իրականացնել առաջնահերթորեն ցույց տալու համար մեր հասարակությանը եւ ամբողջ հայությանը որ մենք նույնիսկ պատերազմից ու օկուպացիայից հետո ունենք այսպիսի բարձրարժեք մշակութային ժառանգություն բարձրացնել գիտակցությունը, ինքնության մակարդակը մեր ժողովրդի մոտ եւ նաեւ ուշադրության մակարդակը բարձրացնել ընդհանրապես մեր մշակութային ժառանգության հանդեպ, ուշադրության ու հոգացության մակարդակը։ Եվ հաջորդը մեզ համար բնականաբար սա հնարավորություն է ներկայացնելու միջազգային լսարանին, թե ինչպիսի արժեքներ մենք ունենք վաղ քրիստոնեական շրջանից, ինչպիսիք Եվրոպայում շատ քիչ կարելի է գտնել, ինչը նշանակում է, որ Արցախը եւ ընդհանրապես Հայաստանը որպես քրիստոնեության առաջին երկիր, առաջին հանգրվան պետք է հատուկ հոգացության ներքո լինեն միջազգային հանրության կողմից եւ այս հոգացությունը ու այս ուշադրությունը հետագայում հնարավոր կլինի տեղափոխել դեպի մեր մնացած մշակութային արժեքները, որոնք հատկապես գտնվում են վտանգի տակ ադրբեջանական բռնազավթման ներքո։ Կպատմեք մի քիչ Հակոբ Հավանքի մասին, ինչ կապ ունեք ընդհանրապես Հակոբ Հավանքի մասին իմ կապը ստի է։ Ես ստե երթվալն։ Վարիշքան ես սաղ կենամ, ես եկեղեցին Պահլյանում, Մաքրելյանում, Թողլյանչում հեյվանի մնե, ես հատա 4 տարի է, ես սստղեն տրոթնանում, տերկանգնում, քոլորներն կտրում, մաշներն մաքրում, Այսինքն դուք այս 14 տարին պահպանում եք այս եկեղեցին։ 14 տարին ես Նրա համար որ հիմա իրան վերականգնեն ու ինչ որ բան լինի վերականգնել։ Վերականգնեն գիտեմ վարենա եկեղեցին տրոթնանով, կարի ուժե հեվանչինի մնյան, Մարտյանյան ստը պաստայանի, Դիվիժենի Չինյանն Կիլյանը ուժե հեվանչ դուսելյան ստղի։ Այս որ վերականգնեն ձեզ գործ առաջարկեն կաշխատեք ստեղ։ Կառաջարկեն կաշխատեմ, առաջարկել չեն, տերը վիրացնել։ Իմս դա է։ Ինչ որ արձագանքներ Ադրբեջանի կողմից կային, ինչքան ես գիտեմ Հակոբ Հավանքի, որ երբ որ հայտարարվեց արդեն Հակոբ Հավանքի վերածնունդի մասին, Վիկիպեդիայի էջներ փոխվել, մի քիչ կպատմեք դրա մասին։ Ես Վիկիպեդիայի էջը տեսել եմ, այլ տեղեկություններ լսել եմ, որ իբր Ադրբեջանը հայտարարել է, որ սա ալբանական է եւ մի թողեք նորոգեն, որովհետեւ հայերը ուզում են հայացնեն։ Այս նույնն երևի այդ մշակույթի նախարարության այդ ձևն էր, որ ուզում են հայացրել են Շահբուլաղի բերդը, գցել են այդպիսի մի թեզ, հիմա էլ այստեղ են ուզում այդ նույն թեզը առաջ քաշեն։ Թող հին լուսանկարներ ունենան, թող հին չափակություններ ունենան եւ գան բերեն ասեն, այս ձևի նորոգեք։ Ու այդ մեր հայկական կողմի նորոգելու ձևը եւ Ադրբեջանի առաջարկած նորոգելու ձևը նժարի դնենք։ Ես կարծում եմ այնտեղ լինելու է, որ ամեն ինչ քերեք, թափեք, հանեք, հիմնահատակ ավերեք, ու այդ հուշարձանը դառնա ալբանական ոչ թե հայկական։ Երևի այդպես են առաջարկում իրենք։ Ինչպես երևում է ամբողջ տեղերը, որտեղ արել են։ Այս process-ում հայկական ճարտարապետությունն ուսումնասիրող հիմնադրամը ինքը ո՞նց է ներգրաված, ինչ գործունեությունով է զբաղվելու։ Մենք ղեկավարելու ենք եւ իրականացնելու ենք նորոգման աշխատանքները։ Նորոգման նախագիծը իրականացրել է ճարտարապետ Սամվել Այվազյանը, որը նաեւ համագործակցում է մեր կազմակերպության հետ եւ
ինքը նաև երջանկահիշադակ հիմնադիր մեր հիմնադրամի հիմնադիր Արմեն Հախնազարյանի հետ սկսել են եւ որոշ շապավարդին են հասցրել դադիվանքի վերականգնումը եւ մեր հայ հասարակությունը հնարավորություն ուներ տարիներ տեսնելու թե ինչ որակով էր վերականգնված դադիվանքը եւ կարծում եմ նույն որակով նաեւ կվերականգնվի Հակոբ Հավանքը։ Իսկ ինչ աշխատանքներ են տարվելու։ Այսպես բաժանել ենք գործունեությունը բաժանել ենք հիմնականում 3 փուլերի, անշուշտ այդ փուլերը կարող են ավելանան հետագայում, որովհետև վանքը բաղկացած է եւ հոգեվոր կառույցներից եւ օժանդակ շինություններից։ Այս առաջին 3 փուլում մենք նախատեսել ենք վերականգնել հոգեվոր կառույցները, երկու եկեղեցիները, Սյունասրահն ու Գավիթը։ Առաջին փուլով, եթե դրամահավաքը ավարտվի առաջին փուլին նախադեсված գումար հավաքելով, նորոգվելու է եկեղեցիներից մեկը։ Ավարտվի երկրորդ փուլի նախադեсված գումարով կնորոգվի երկու եկեղեցիները, իսկ եթե ավարտվի երրորդ փուլով նախադեсված գումարով կնորոգվի երկու եկեղեցիները Գավիթն ու Սյունասրահը։ Հետագայում նաև սա 3 տարվա ծրագիր է, այսինքն առաջին տարին 1 եկեղեցի, երկրորդ տարին երկրորդ եկեղեցի, երրորդ տարին Սյունասրահն ու Գավիթը։ Շին կազմակերպությունը, որ պետք է նաև իրականացնի այդ աշխատանքները, Արցախից է լինելու եւ մենք ընտրելու ենք հենց Արցախում գործող շին կազմակերպություններ, եւ կարծում եմ պետք է որևէ խնդիր չառաջանա։ Ոնց է որոշվում, ոնց ենք վերականգնում Հակոբ Հավանքը, այսինքն մենք չգիտենք, չէ՞, իր տեսքը ոնց է եղել։ Նախ վերականգնման համար ինչ է արվում։ Տեղում չափագրություններ, պեղումներ, ուսումնասիրություններ, այդ համապատասխան եւ նաեւ սեյսմիկ, գեոլոգիական, տարբեր երկրաբանական, կոնստրուկտիվ բոլոր եզրակացությունները հաշվի առնելով հեղինակը մշակում է վերականգնման էսքիզային նախագիծ։ Էսքիզային նախագիծը գնում է մշակույթի նախարարության հուշարձանների Արցախում կարծեմ հուշարձանների վարչություն է։ Վարչությունում դրվում է գիտխորհրդի նիստ, այնտեղ գիտխորհրդի քննարկումներին բոլոր հարցերը այնտեղ են քննարկվում, ճշտվում, եթե ինչ-որ դիտողություններ ունեն կամ ինչ-որ սխալներ են տեսնում կամ թերի մասեր, վերաշտկումներ են առաջարկում, նոր տարբերակ արվում, եթե արդեն լավ է արված գիտխորհուրդը հաստատում է եւ էսքիզային նախագիծը հաստատվելուց հետո արդեն ասում են աշխատանքային նախագիծ, արդեն նախարարշիվ, ծավալ եւ այլն, եւ վերջում արդեն ամբողջական նախագիծը արդեն տրվում է վերականգնման թույլտվություն։ Հիմի Հակոբ Հավանքի առումով այս ամբողջ փուլը անցած է։ Ռաֆին, որ նշում էր ինչ սկզբունքներով են կտրել, նաեւ մի առավելությունը նա էր, որ արդեն հաստատված նախագիծ ունի։ Այսինքն 2013 թվականին չափագրվեց, 14-ին կարծեմ արդեն նախագիծը իրենց կողմից հաստատվել է Արցախի մշակույթի նախարարության եւ արդեն պատրաստ նախագիծ ունենք, միայն այնտեղ հեղինակը նշում էր, որ ամբողջ վանքի նախագիծը կա, բայց միայն բացակայում է հյուսիս-արևմտյան եւ հարավ-արևելյան անկյունների ավերակների հատվածը, որը պահանջում է նախ պեղումներ, պեղումներից հետո նոր արդեն կամ վերականգնման կամ ամրակայման ինչ-որ լուծումներ։ Միայն այդ երկու անկյունն է, որ այս ամբողջ համալիրի մեջ չունի դեռ առաջարկ վերականգնման։ Իսկ եթե հիմա Հակոբ Հավանքի վերանորոգումը անտեսենք, ինքը ինչ-որ վտանգներ կարա ստեղծի, այսինքն ինչու է անհրաժեշտ հենց հիմա դրանով զբաղվել։ Հակոբ Հավանքը կարող է եւս մի 10 տարի, 20 տարի կամաց գնա դեպի փուլուզման։ Խնդիրը այսպես է։ Մի քիչ առաջ ասեցի, որ Թուրքը կամ այն պետությունները, ասեմ, որը ուզում է մեր հայրենիքը յուրացնել, նախ բնակչությանն է թիրախավորում եւ բնակչությունը այնտեղից հեռացնում։ Երկրորդը սկսում է հուշարձանների ավերման գործը։ Մեր խնդիրը պետք է լինի առաջին հերթին բնակչության պահպանությունը, դա գլնի մեր բանակի հզորացմամբ եւ նաեւ բնակչության տնտեսական հզորացմամբ,
Սրանք շահկապված են։ Երբ որ ճունես բնագիչ, ճունես բանակ։ Եթե շահկապված են։ Եվ երկրորդը պահպանել մեր մշակույթը։ Պահպանելով հագոպավանքը մենք հզորացնում ենք Քոլատակ գյուղը, Քոլադագի բնակիչներին եւ նաեւ սահմանը այդ հատվածում։ Սա է մեր գերխնդիրը։ Օրհնյալ Տեր մեր Հիսուս Քրիստոս ամեն, Հայր մեր, որ հերկինս ես, Սուրբ Եղիցյանուն քո, Եկեսի արքայություն քո, Եղեցին կամ քո, որպես հերկինս եւ հերգրի, ըսած մեր հանապազորդ, դուր մեզ այսօր, եւ թող մեզ պարտիս մեր, որպես եմեք թողնք մերոց պարտաբանած, Հիմի դաներս մեզի փորձություն, այլ փրկյազ մեզի չարե, Սիքոյ արքայություն եւ զորություն եւ փառք հավիտյանս ամեն, Պահպանիչ եւ հույս հավատացելոս Քրիստոս Աստված մեր, Պահյա, պահպանյա եւ օրհնյա եկեղեցիս հայոց, ժողովուրդս Հայաստան, Արցախ եւ Սփյուռոս աշխարհի, եւս բանակս հայոց, եւ զառաչի կացյալ ուխտավորքս, ընթովանյավ սուրբե պատվական խաչույթ քոյ խաղության, հրգերևելի եւ աներևույթ թշնամույն, արժանավորյա գոհության փառավորելս քեզ ընթոր եւ օգվույթ սրբո, այժմ եւ միշտ եւ հավիտյանս հավիտենից ամեն, օրհնյալ եղերուք, իշնորհած սուրբ օգվույն, երթայքի խաղաղություն եւ Տեր Հիսուս Քրիստոս եղեցին ձեզ, ընդամենես յանսը, ամեն։